Եթերում Գեղամա օր լրատվականն է, այսօր 8 սեպտեմբերի օրը 3:07, բարի երեկո։ Կառավարության կողմից հաստատված 2020 թվականի գավառ համայնքի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում օգոստոս ամսից մեկնարկել եւ ընթացքի մեջ են մի քանի ծրագրեր։ Աշխատանքներ են կատարվում լուսավորության ցանցի կառուցման, մշակույթի տան մի հատվածի, Սուրբ Աստվածածին եկեղեցու հարակից տարածքի հիմնանորոգման, մեծահասակների ժամանցի կազմակերպման համար խաղարանների կառուցման եւ Արծունի եղբայրների տեղադրվող արձանախմբի պատվանդանի ու տարածքի բարեկարգման ուղղությամբ։ Գավառում ընթանում են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հաստատված 2020 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում նախատեսված աշխատանքները։ Վերանորոգվում է մշակույթի տան շենքի մի հատվածը։ Հիմնանորոգվում է շենքի ձախակողմյան հատվածն ամբողջությամբ, դահլիճի հանդերձարաններն ու սանհանգույցը։ Ծրագրի շրջանակներում փոխվելու է նաև շենքի դիմային հատվածի ապակիները։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է Գավառ Սերվիս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Աշխատանքների պայմանագրային արժեքը կազմում է 31,516,500 դրամ։ Համայնքի կողմից ներդրումը կազմում է 55% կամ 17,334,000 դրամ, պետական բյուջեից 45% կամ 14,182,000 դրամ։ Վերանորոգվում է Գավառի Սուրբ Աստվածածին եկեղեցու հարակից տարածքը։ Հիմնանորոգվելու եւ սալիկապատվելու է եկեղեցու հարակից այգին, կառուցվելու են գազոններ։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է Հազարաշեն արտադրական կազմակերպությունը։ Աշխատանքների պայմանագրային արժեքը կազմում է 8,020,580 դրամ։ Համայնքի կողմից ներդրումը կազմում է 55% կամ 4,411,319 դրամ։ Պետական բյուջեից հատկացվել է գումարի 45% կամ 3,609,260 դրամ։ Լուսավորության ցանց է անցկացվում Գավառի Կարեյան բարեկամության Պետրովի Ղամարյանի եղբայրներ Կահիրեի Գրիգոր Նարեկացի փողոցներում եւ Ազատության փողոցի երկրորդ նրբացքում։ Տեղադրվում են լուսասյուներ եւ մոտ 171 LED լուսատուներ։ Այս փողոցներում են գտնվում համայնքային եւ պետական կազմակերպություններ, շուրջ 1300 առանձնատներ։ Այս թաղամասերում բնակվում է շուրջ 4500 մարդ։ Արդյունքում եւս մի քանի փողոց ապահովված կլինի գիշերային լուսավորությամբ։ Աշխատանքներն իրականացնում է այն քաղշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Ծրագրի պայմանագրային արժեքը կազմում է 19,300,800 դրամ։ Համայնքի բյուջեից հատկացվել է գումարի 40%, 7,720,300 դրամ։ Պետական բյուջեից հատկացվել է գումարի 60%, կամ 11,580,500 դրամ։ Արցախ թաղամասի Գետեոն Միքայելյան եւ Հացառատ թաղամասի Կարիան փողոցներում կառուցվում են խաղարաններ։ Այստեղ տարեցներն անցկացնելու են իրենց ժամանցը։ Աշխատանքներն իրականացնում է Սաշիկ Սևհակ եղբայրներ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Ծրագրի պայմանագրային արժեքը կազմում է 7,292,800 դրամ։ Գավառ համայնքի բյուջեից հատկացվել է 4,011,040 դրամ կամ 60%։ Պետական բյուջեից հատկացվել է 3,281,760 դրամ կամ 40%։ Գավառի կենտրոնում տեղադրվող Արծունի եղբայրների արձանի հարակից տարածքի բարեկարգում անձնագիր հուշապատի եւ Գավառի պետական թատրոնի հարևանությամբ գտնվող պուրակը նոր շունչ կհաղորդի եւ կամբողջացնի հրապարակի տեսքը։ Այստեղ տեղադրվելու է նոր բայազետի հիմնադիրներ Արծունի եղբայրների արձանախումբը։ Աշխատանքներն իրականացնում է Քյավար Սերվիս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Ծրագրի արժեքը կազմում է 8,346,562 դրամ։ Գավառ համայնքի բյուջեից հատկացվել է 4,734,160 դրամ կամ 60%։ Պետական բյուջեից 3,612,400 դրամ կամ 40%։ 2020 թվականի ընթացքում իրականացվող սուբվենցիոն ծրագրերից մի քանիսը դեռևս գտնվում են փաստաթղթերի ձևավորման եւ մրցույթների կազմակերպման փուլում։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։ Ճամբարակի տարածաշրջանի 7 բնակավայրերի երեխաները կունենան նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորություն։ Ընթացքի մեջ է Թթուջուր համայնքի մանկապարտեզի հիմնանորոգումը։ Ճամբարակի տարածաշրջանի Թթուջուր բնակավայրի երեխաները տասնյակ տարիներ զրկված են եղել նախադպրոցական կրթությունից։ 1970-ական թվականներին կառուցված մանկապարտեզը գործել է մինչև անկախության տարիները։ Դրանից հետո փոքր համայնքը սեփական միջոցներով մանկապարտեզ պահելու հնարավորություն չի ունեցել։ Ներկայումս աշխատանքներ են իրականացվում բաց լրացնելու ուղղությամբ։ 2017 թվականին ձեռնամուխ եղանք
մանկապարտեզի շենքի վերանորոգման աշխատանքներին։ Ցավոք մենք այդ միջոցները չունեինք, որ միանգամից 1 տարվա ծրագրով ներկայացնեինք ու ավարտին հասցնեինք։ Արդեն 3-րդ տարին է մենք թթուջուրը այդ մանկապարտեզի վրա կատարել ենք բավականին մեծ ներդրումներ սուբվենցիոն ծրագրով եւ անհատ հովանավորների միջոցով։ Այժմ կառավարության սուբվենցիոն ծրագրով ընթացքի մեջ է մանկապարտեզի շենքի 2-րդ հարկի հիմնանորոգումը։ Շուրջ 21 միլիոն դրամ արժեցող աշխատանքներն իրականացնում է Էկոմիքս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Համայնքի ներդրումը կազմում է գումարի 35%-ը։ Հիմնանորոգվող մանկապարտեզը ծառայելու է թվով 7 բնակավայրերի երեխաների կրթությանն ու դաստիարակությանը։ Նախադպրոցական կրթական հաստատությունը նախատեսված է 100-ից 120 երեխայի համար և կգործի 4 խմբով։ Հուսով ենք, որ միջև նոր տարի հանդիսավոր բացում կկազմակերպենք և երեխաները կհաճախեն մանկապարտեզ։ Մանկապարտեզի առաջի երկրորդ հարկերը, ինչպես ես նշեցի, արդեն աշխատանքային վիճակում են։ Փորձնական անցած տարի մենք մոբիլ մանկապարտեզի տարբերակով փորձեցինք աշխատացնել, չնայած դա երկար չաշխատեց։ Մանկապարտեզն արդեն իսկ ապահովված է անհրաժեշտ գույքով, գազիֆիկացված է և կաշխատի նաև ձմռան ամիսներին։ Անհատ բարերարներ հոգացել են նաև 60 երեխայի համար անհրաժեշտ անկողնային պարագաների հարցը։ Պայմանավորվածություն ունենք, որ այդ 60 մյուս 60 պարագաները կարճ ժամանակահատվածում շինարարության ավարտից հետո նաև կհամալրվի։ Բացի այդ, նաև մեր բարերարը խոստացել է, որ տարածքի բարեկարգում է անցկացնելու և երեխաների համար հանգստի ու ժամանցի խաղահրապարակներ է կառուցելու։ 2018 թվականին տարածքային զարգացման հիմնադրամի աջակցությամբ ճամբարակը ձեռք է բերել Գազել Մագնիշի 3 միկրոավտոբուս տարբեր բնակավայրերից թթուջրի մանկապարտեզ հաճախող երեխաների տեղափոխումն ապահովելու նպատակով։ Ինչ վերաբերում է մանկապարտեզի մանկավարժական կազմին, ապա այն, ինչպես հավաստեց համայնքի ղեկավարի տեղակալը, լինելու է ներկայացուցիչական։ Աշխատակիցներն ընտրվելու են նաև մյուս բնակավայրերից։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Օրվա ամենաուշագրավ թեմաները 60 վայրկյանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ այցելել է Տավուշի մարզի սահմանամերձ համայնքներ, ծանոթացել հրետակոծության հետևանքների վերացման շին աշխատանքների ընթացքին։ Նախքան գործունեության մեկնարկը դպրոցների անձնակազմերը կթեստավորվեն, չեն թեստավորվի միայն այն ուսուցիչները, որոնք առողջական վիճակից ելնելով հեռավար կանցկացնեն դասերը։ Ձկնորսության թույլատրելի առավել քանակությունը կլինի 300 տոննա։ Կառավարությունը հաստատել է ձկնորսների բարձրացրած խնդիրների վերաբերյալ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Թագուի Թովմասյանի ներկայացրած առաջարկները։ Այս մասին պատգամավորը գրել է իր Facebook-յան էջում։ Սեպտեմբերի 8-ին աշխարհը տոնում է գրագիտության օրը։ 1966 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն հայտարարել է անգրագիտության դեմ պայքարի միջազգային օր։ Կայացել է Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի տնօրենի թափուր պաշտոնը զբաղեցնելու մրցույթը։ Մրցույթում աղթող է ճանաչվել թատրոնի տնօրենի պաշտոնակատար Հայկ Ղափանցյանը։ Վերջերս շրջակա միջավայրի նախարարության կողմից Սիգիվորսը կանոնակարգող իրավական ակտ էր հաստատվել, որը ձկնորսների շրջանում որոշակի դժգոհություններ էր առաջացրել։ Այդ դժգոհությունները ներկայացվել էին ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանին, ում առաջարկով համապատասխան որոշման մեջ կատարվել են փոփոխություններ։ Օրվա թեման՝ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերանայել է Սիգիվորսը կանոնակարգող որոշումը։ Գեղամա օր լրատվականի Քյավառ հեռուստաընկերության տաղավարում թեմայի շուրջ զրուցելու ենք ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ։ Բարի երեկո, Տիկին Թովմասյան։ Բարի ձեզ։ Շնորհակալություն ենք հայտնում հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ հարցազրույցի հնարավորությունը ձեռնալու համար։ Ինչ էր առաջարկում կառավարությունը արդյունագործական ձկնորսության կազմակերպման բնագավառում։ Պարզապես շարունակ ձկնորսությունը մեր երկրում նույնացվում է ձկնողության հետ, այսինքն չկար որևէ օրինական հաստատող իրավական ճանապարհ, որով որ ձկնորսները կատարեին իրենց ամենօրյա Եվ ստացվում է, որ տարիներ շարունակ մենք բոլորս օգտվում էինք ձկնորսության, ձկնողության տեսակից և ըստ էության իրացնում էինք գողացված ձկնամթերք։ Հիմա ինչ-որ պահի բնականաբար պետք է վերջ տալ այս իրավիճակին, ես կարող եմ ասել, որ շատ ուշացած քայլ էր, որովհետև եթե մենք խոսում ենք իրավական երկրի, իրավական պետության մասին, բնականաբար պետք է ցանկացած քայլ լինի օրինական դաշտում ու չէր կարող
մեր համար ազգային հարստություն համաձայն սեվանալի լրջի բացառիկ ձկնապաշարները չեն կարող դառնալ ուղղակի այսպես ասեմ երկրորդական թեմա մեզ համար։ Դրա համար ես ինձ համար շատ կարևոր էր, որ այս իրավիճակը հարթվեր, այնպես որ եւ ձկնորսները գող լինեին եւ կարողանային իրենք իրենց հանապազորդի հացի հարցը լուծել եւ միաժամանակ մենք խնդիր չունենայինք Սեվանի ձկնապաշարների հետ, որովհետեւ հասկանալի է, որ անվերջ եւ անթույլատրելի ձկնորսությունը կարող է ի վերջո հանգեցնել այն իրավիճակին, որ մի քանի տարի առաջ ունեին, որ ուղղակի ձուկը վերացավ, կարելի ասել, Սեվանամուճից, եւ որոշ ժամանակ մեր համար դառնում էր ամենաթանկ եւ ամենասպասված մթերքը, ուղղակի չկար։ Որոշման որ կետերից էին հատկապես դժգոհում ձկնորսները։ Դեռ օգոստոսի 24-ին նաև հրապարակային եւ անձնական եւ անհատական նամակներով խոսակցություններով եւ նաեւ հրապարակային ես առաջարկեցի, որպեսզի մի քանի կետերի վրա ուշադրություն դարձնի կառավարությունը, որոնք որ ձկնորսները ըստ էության կարողանան կիրառելով հասնել իրենց ցանկալի արդյունքին։ Ես նախ ի սկզբանե ասեմ, որ ես չեմ ճանաչում որևէ ձկնորսի, որը որ չի ցանկանում աշխատել օրենքի դաշտում եւ չի ցանկանում օրենքով կապվել ձկնորսություն։ Պարզապես այդ մշակված օրենսդրությունը պիտի այնպիսի ճկունություն ունենա, որ որևէ մեկի համար լրացուցիչ դժգոհություն չառաջացնի։ Եվ ինչ իրավիճակում ենք մենք։ Ձկնորսները դժգոհում էին, որ իրենց ասվել է եւ պայմանագրով ըստ էության պարտադրվել, որ 500 գրամից պակաս քաշունեցող ձուկ բռնելու դեպքում ըստ էության իրենց ստուգանք էր սահմանված իրենց համար։ Եվ այստեղ շատ անհեթեթ մի իրավիճակ էր լինում։ Նախ ֆիքսված էր այն սանտիմետրերը, որոնք որ պետք է ձկնորսություն անեն, այսինքն ուրկաների չափը ֆիքսված, եւ այդ միլիմետրանոց չափի մեջ կարող էր ընդունել ոչ թե 500 գրամ ձուկ, կամ ասենք 340 գրամ կամ 400 գրամանոց ձուկ, ու այստեղ եթե մնար նախկին կարգը, ստացվում է, որ ցանկացած ձկնորս նորից ապօրինություն էր գործում, որովհետև իր կամքից անկախ ուրկանի մեջ կարող էին հայտնվել ավելի քիչ քաշ ունեցող ձկները, եւ ըստ էության շարունակվեր ուտուգանքների այն մեխանիզմը գործել, որոնք որ նախատեսված էին ձկնողերի համար։ Ինչպես իրականացվեցին իրավական ակտի փոփոխությունները։ Այսպիսով ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ կառավարությունը ընդառաջեց ձկնորսների այս պահանջին եւ առաջարկությանը եւ վերանայեց այդ դրույթը, ու այսուհետ հետ, եթե ձկնորսները հանկարծ 500 գրամից մի փոքր ավելի քիչ քաշ ունեցող ձկնորսան, իրենք չեն հայտնվի պատասխանատվության կանոնելու ուղղությամբ առջև։ Մյուս առաջարկը, որ ես ներկայացրել էի, խնդիրն այն էր, որ ձկնորսները պահանջում էին, որպեսզի իրենց համար սահմանված այդ մի կետը, որտեղից պիտի մտնեին ձկնորսություն իրականացնելու, դա վերանայվ էր։ Ինչու՞, որովհետև տեխնիկապես եւ ֆիզիկապես դժվար է մի քանի 100 մղույթ միանգամից նույն հատվածից մտնել վիճը ու միաց չխանգարել։ Չնայած դրան, գումարվում է նաեւ ֆինանսական մեծ ծախսը, որ X դուրից մինչև հասնեին այդ կետը, որտեղից որ թույլատրվում է մտնելիջ, ըստ էության կարողանում են լուրջ ֆինանսական վնասների արժեք կանգնել։ Դրա համար լավ է, որ կառավարությունը հարցրեց եւ քանի կետերից թույլ կտրվի այսուհետ որս իրականացնել։ Ինչ ազդեցություն կունենա նոր որոշումը ձկնորսության կազմակերպման եւ Սևանի ձկնապաշարների պահպանման վրա։ Մեծ հաշվով կարելի ասել, որ ձկնորսների վարձած բոլոր այն հարցերը, որոնք նաև ամփոփված էին այն առաջարկությունների մեջ, որը ես ուղարկել էի կառավարությանը, դրանք մեծապես ընդունվել են, եւ այսօր մենք չունենք արդեն դժգոհ ձկնորսներ։ Ամենակարևորը, ես դեռ որևէ ահազանգ չեմ ստացել նոր կարգի հետ կապված, այսինքն վերամշակված եւ լրամշակված կարգի հետ կապված, եւ կարող եմ ասել, որ մենք այսուհետ ունենանք ըստ էության ավելի օրինական դաշտում ձկնորսներ, եւ ունենանք նաեւ հնարավորինս պաշտպանված սեվանալիճ իր բնական պաշարները, կատարում ձկնատեսակները, եւ հուսամ, որ այս ամենը չի անդրադառնա ձկանդիմի վրա, եւ մենք այսպես շեշտակի գնի բարձրացում չեն ունենի։ Ես կուզենայի ուղղակի շեշտել, որ շատ լավ ֆորմատ է այս համագործակցությունը,
ձկնորսների, Սևանորդային պարկի միջև, որովհետև մենք ես ուզում եմ, որ ձկնորսները նաև այս մեսիջը ունենան եւ հասկանան, որ վերջապես եկել է մի իրավիճակ, որ իրենք կարող են օրինական ձկնորսությամբ զբաղվել եւ չվախենալով մտնել Սևանալիճ, որովհետև մենք գիտենք, որ մինչեւ հիմա իրենք առավոտյան շուտ գաղտագողի են ընկել Սևանալիճ, ամեն օր մտածելով, որ ահա այսօր գուցե իրենց տան եւ արգելեն ձկնորսություն իրականացնել։ Հիմա կարող են իրենք արդեն ավելի օրինական եւ ավելի, այսպես ասեմ, խիճներ հանգիստ մտնել լիճ, բայց այնուամենայնիվ լավ հասկանալով, որ ինչքան ձկնատեսակները ավելի խոշոր լինեն եւ իրենց ուրկանում խոշոր հայտնված ձկնատեսակները իրենք անեն վաճառքի, այնքան ավելի լավ կլինի Սևանալիճի համար, որպեսզի մենք կարողանանք ձկնատեսակների վերարտադրությանը երբեք չխանգարել եւ ունենանք մշտական ձկնորսության համար, այսպես ասեմ, օբյեկտը, հա, որպեսզի ձուկը երբեք չպակասի Սևանալիճում։ Այս գիտակցությունը պիտի լինի եւ այս գիտակցումը պիտի լինի ինչպես ձկնորսների մոտ, այնպես էլ Սևանազգային պարկի տեսուչների մոտ եւ ցանկացած քաղաքացու մոտ, որպեսզի մենք մեր ազգային միակարծությունը չմսրենք, ինչպես դա եղել է տարիներ շարունակ։ Շնորհակալություն։ Թեմայի շուրջ զրուցում էինք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ։ Այսքանն այսօրվա թողարկման համար։ Հիշեցնենք, որ համավարակի շրջանում անհրաժեշտ է պահպանել պարետատան կողմից սահմանված կանոնները։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առողջ եղեք։